Ուրեմն, ես ուզում եմ երեք բան ասել ձեզ։ Նախ եւ առաջ շատ ուրախ եմ, որ դուք էստեղ եք։ Ինձ համար անսպասելի քանակը, բայց վստահ եմ նաեւ որակնել նույն քանակի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ես դեռևս նույնիսկ տեխնացու չեմ, իսկ այսպեսի հետաքրքրություն կա իմ հանդեպ։ Շնորհակալություն եմ ուզում նաեւ հայտնել, որ դուք շատ ճիշտ գործ եք անում եւ իմ դեպքում օրինակ հարցեր են առաջանում, բամբասանքներ, մեկնաբանություններ եւ դրանց օրինակներ օրինակ չեմ անում Վազգեն Սարգսյանի հետ հանդիպում, Ամուր Սարգսյան, հարցը բարձրանում է, որ շատ էական է, որտեւ եթե ես նախագահի հետ հանդիպումս ունենալուց հետո համաձայնվեմ, եթե առաջադրվեմ, եթե ընտրվեմ, շատ կարեւոր է, որ հասարակությունը նաեւ ճիշտ պատկերացում ունենա իր ապագա բարձրաստիճան պաշտոնյայի մասին։ Էնպես որ ձեր միջոցով հարցեր են բարձրացվում եւ ձեւը այդ հարցերին պատասխան տալու նույն նորից դուք եք։ Էնպես որ շնորհակալություն։ Ուրեմն, երկրորդը, ես ուզում եմ ասեմ, մենք նոր հանդիպում ունեցանք ելք խմբակցության հետ, հարցեր ուղեցինք իրար երկու կողմի, քննարկումը շատ բաց էր, պրոֆեսիոնալ։ Ես իմ կողմից բավարարված եմ զգում, որտեվ շատ բաց զրույց էր, եւ ես կարծում եմ, որ այս զրույցը վերջինը չի, եւ մենք խոսեցինք նաեւ հետագա նոր հանդիպումների մասին։ Ես հստակ գիտեմ, որ ելքը հայտարարել է միջև իմ նույնիսկ էստեղ գալ, որ դեմ են քվիարկելու, ես իհարկե հարգում եմ իրենց որոշումը, բայց դա չի նշանակում, որ եթե ես եթեներից հետո ընտրվեմ նախագահ, իրենց հետ չեմ աշխատելու ընդհակառակը, իրենք անդիմախոս կառույց են, կազմակերպություն են, կուսակցություն են, որոնք արտահայտում են հասարակության որոշակի մասին կարծիքը եւ ներկայացումը։ Այնպես որ ես նայում եմ առաջ, իրենց հետ նաեւ շարունակելու աշխատել եւ հիմա եւ նոր։ Հիմա ես տեսեք, քանի օկեք ամեն մեկը հարց ունի։ Ազգային ժողովի նախագահը սպասում է, մեկ։ Երկրորդը, ես անպայման ձեր հետ նորից հանդիպելու եմ, եւ երբ որ առաջադեմ ընտրվեմ, ձեր գոլեգաներին, որ 20 տարի առաջ աշխատել են ինձ հետ, երբ որ վարչապետ էի, ձեզ կպատմեն, որ ես ձեզնից երբեք չեմ հրաժարվելու, ընդհակառակ դուք լինելու եք իմ լավագույն բարեկամներ, ինչ ամենավատ հարցն էլ դուք տաք։ Ամեն դեպքում, այո։ Որն է։ Շանթին բացառիկ հարցազրույց։ Ումեմ տվել։ Շանթին։ Բայց ի՞նչ պայմանավորվածում։ Ում հետ։ Ասացեցի, որ հետը։ Խոսենք, դուք այդ նույն օրը գնացիք Շանթին հարցազրույց տվեցիք։ Հա, էլի խոսեմ, էլի բանը, բայց ինչի։ Կարո՞ղ եմ ասել, ասացեք, սահմանադրությունը նախատեսում է, որ Հայաստանի նախագահի տեխնատիկը միայն Հայաստանի քաղաքացիությունն են, ամուսեր 2014 թվականին։ Լավ, ես միանգամից պատասխանեմ։ Շատ միանգամից պատասխանեմ։ Չէ։ Ջեմիրոպե, խնդրում եմ պատասխանել, խնդրում եմ ձեզ լսեք, ես պատասխանեմ։ Հարցը, որպես այդպեսին, որ դուք բան եք փնտրում, պրոբլեմ եք փնտրում, պրոբլեմ չկա։ Այո, ես եղել եմ Մեծ Բրիտանիայի քաղաքացի։ Երբ որ իհարկե, միշտապես 2000 թվականին, ես տապում եմ, որտեղ մարդիկ սպասում են, 2000 թվականին, երբ որ ես ազատվեցի հրամանով հանրապետության դեսպանի պաշտոնից, ընդ որում աշխատում եմ նորից առանց աշխատավարձի, դրանից հետո ես դիմել եմ քաղաքացիության Բրիտանիայում եւ ստացել եմ քաղաքացիությունը 2002 թվականին։ Okay? Դրանից հետո քաղաքացիությունից հրաժարվել եմ 2011-ին։ Հիմա դուք բան եք վերում Companies House, բան ես տասնյակ բաներ, ընկերությունների կազմակերպության խորհրդի անդամ եմ եղել, սկսած համաշխարհային, հիմա էլ եմ, բանը World Economic Forum-ից, հսկային բանը Euro-Atlantic բանից, Council-ից եւ այլն եւ այլն։ Եվ այդտեղ ինչ որտեղ էր գրանցված աղել, որ ես բրիտանացի եմ, ինչ որտեղ էր հայ, հավ։ 2011-ին հրաժարականը ստանալուց հետո Financial Times-ում հայտարարություն չեմ տվել, որ գնացել եմ, եւ այդ բոլոր տեղերում ինձ ընդունել են որպես Արմեն Սարգսյան, ոչ թե որպես Բրիտանիայի քաղաքացի կամ բան։
ձեր ռեֆերենսը, որ դուք տալիս եք 2014 թվականի, այո, ռեգինջ, վայ, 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 ռեգիստրում, երկրորդ, հասկանալ է, այո, բանը, Eurasia House-ը, դա իմ հիմնադրած կազմակերպությունն է, որը 2000-ականների սկզբին ես հիմնադրել եմ, եւ դրա դուստր կազմակերպությունը Cambridge-ի համալսարանում ինստիտուտ էր, որն է Eurasia Center, որը տասնյակ, հարյուրից ավել հայ երիտասարդների կրթություն է տվել Բրիտանիայում, Harvard-ում եւ ուրիշ 2010-ի շրջանակներում այդ կազմակերպությունը կանգնեց գործելուց տարբեր պատճառներով, որտեղ նա մաս էր ուրեմն Cambridge-ի համալսարանի judge կառավարման դպրոցի, դա որը դարձավ business դպրոց, եւ մենք մտածում ենք դա տեղափոխել Oxford-ի համալսարան, իր մայր ընկերությունը դարձավ սառեցված, dormant, եւ տնորեն չի նշանակում բան դիրեկտոր։ Բայց ինչպես է փաստաթղթերում մնացել, բան սարքել։ Չէ, բան ներողություն, ես միանգամից ես պատասխանեմ։ Եթե հիմա ուրիշ ընկերությունները նայեք, համաշխարհային Davos-ը, եթե նայեք, դուք քաղաքացիք, որ ես Անգլիայի քաղաքացի եմ։ Դուք պատկերացնում եք, որ Բրիտանիայում հենց որ մեկը հրաժարական տվեց, ամենտեղից իր անունը հանեցին։ Նախ ինչու չեք հարցում, թե ինչու վեցրեցի։ Բացատրեմ, որովհետև իմ գործնեայության համար անհրաժեշտ էր, որպեսզի ես եւ ճանապարհորդեմ, եւ տարբեր երկրներում լինեմ, եւ շատ գործնական եւ նաեւ անվտանգության հազար ու մի խնդիր կար։ Հրաժարվեցի, որովհետև դրա կարիքը այլևս չկար, ոչ թե որովհետև 2011-ին մտածում էի, որ դուք սահմանադրությունը պետք է փոխեք։ Ես պետք է բան դառնամ, դեսպան դառնամ, հետո էլ պիտի դառնամ տեխնացու 2011-ին, եւ այդ հարցը ինձ համար գոյություն չունի։ Ներողություն, մի րոպե, ես բան, ուրեմն ես այդ հարցին քննարկել ենք, ուրեմն նորից եմ ես, մի րոպե եկեք հարգենք իրար, հա, ուրեմն նորից այդ հարցը, բոլոր հարցերը դու կարող ես, բոլոր հարցերը կարող եք ուղարկել իմ գրասենյակ, որը ձեզ կպատասխանի, մնացածները ես չգիտեմ կա քաղաքական, ես գիտեմ կան անհատներ, որոնք գնահատվում են հասարակության կողմից որպես քաղաք բանտարկյալ, ես գիտեմ միջազգային տարբեր կառույցների կարծիքները եւ իմ տեսակետը, որ անպայման մեր երկրում քաղաք բանտարկյալներ այսօր կամ վաղը չպետք է լինեն, բայց ով է մի րոպե, բայց ով է որոշում քաղաք բանտարկյալը, դուք ինձ պետք է սովորացնեք։ Ահա, տեսեք, շատ լավ։ Չէ, այստեղ կարևորագույն, այսպես մի հարուց մարզեր չգնացիք, օրինակ Շիրակ, օրինակ Տավուշ, Սյունիք, այս խնդրահարույց է, որովհետև այսօր գնում եմ Արցախ, գնում եմ Գավառ, այսօր։ Շնորհակալ եմ։ Հարսացեր Հայաստանի քաղաքական 3 խնդիրներ կասեք, քաղաքական կասեմ, բայց ոչ ես, ոչ։ Ընդհակառակը ես արդեն ասել եմ, որ իմ կարծիքով սա, եթե ես ընտրվեմ, եթե առաջադրվեմ, ես կարծում եմ, որ ես պետք է լինեմ ոչ թե 3-րդ հանրապետության 4-րդ նախագահ, 4-րդ հանրապետության առաջին։